Ժամանակավոր զինվորական ավանում առաջին բանակային զորամիավորման առանձին մոտոհարաձգային գնդի առաջին գումարտակի ամենօրյա դասընթացները ընթանում են նախապես հաստատված ծրագրով։ Բայց այս օրերին եղանակն այստեղ բնավ ամառային չէ։ Մառախուղ, ցուրտ, մանրամաղ անձրև։ Զինվորներին նույնիսկ տաք բաճկոններ են տրվել։ Բայց չնայած անբարենպաստ եղանակին, գումարտակի անձնակազմի ծառայությունը շարունակվում է կանոնակարգված ընթացքով։ Ճամբարային առօրյան, ինչ խոսք էապես տարբերվում է զորանոցայինից։ Ճիշտ է, զորանոցի հետ համեմատած, կենցաղային պայմաններն այստեղ այնքան էլ հարմարավետ չեն։ Սակայն երիտասարդ զին ծառայողները բնության գրկում, պատասխանատվությամբ ու պատրաստակամությամբ են մասնակցում դասընթացներին։ Իսկ ճամբարային հավաքի ընթացքում առաջադրված խնդիրները ներկայացրեց գնդի շտաբի պետ, փոխգնդապետ Ալեքսանդր Ցականյանը։ Ելնելով մեր առջև դրված մարտական խնդիրների կարևորությունից, մենք բարբերաբար ստորաբաժանումների հետ անցկացնում ենք դաշտային ելքեր, որի նպատակն է նախապատրաստել ստորաբաժանումները բարդ իրավիճակներում գործելու համար և մշտապես պահպանել նրանց մարտունակությունը։ Կատալոգործել հրամանատարների ունակությունները ժամանակակից համազորային մարտում ենթակա ստորաբաժանումների ղեկավարման գործում, մարզել, վարժեցնել, կատալոգործել ստորաբաժանումների անձնակազմի դաշտային վարժվածությունը, դաստիարակել նրանց բարոյամարտական բարձր ոգով, քանզի հաղթանակի միակ ճանապարհը դա մարտն է։ Ջոկերի ներդաշնակման դասընթացներին հետևելով ակամայից համոզվում ես, որ մեր զին ծառայողները ցանկացած պահի պատրաստ կլինեն մարտական գործողությունների իրականացմանը, արժանի հակահարված տալով հակառակորդի ոտնձգություններին։ Մոտոհարաձգի ակադեմիայում, դաշտում, նրանք կատարելագործում են ջոկի գործողությունները թե պաշտպանության, թե հարձակման ժամանակ, ինչպես նաև տարբեր դիրքերից կրակելով հաղկում են կրակային վարպետությունը։ Այս պայմաններում բնականաբար զինվորները կոպվում են, առնականանում, սովորում են հաղթահարել ցանկացած խոչընդոտ և արգելք։ Զորքերում մեկ ամիս է, ինչ մեկնարկել է ամառային ուսումնական փուլը։ Իհարկե արդյունքների մասին դեռ վաղ է խոսել, սակայն արդեն այսօր կարելի է եզրակացնել, որ բոլոր ստորաբաժանումները ձգտում են տարեվերջյան ամփոփիչ ստուգումների ժամանակ բարձր գնահատականների արժանանալ։